Սիրելի լոռեցիներ, շնորհակալ եմ ջերմության համար, ընդունելության համար, ձեր ցավը տանեմ ես։ Քանի որ այսօր օրը նվիրված է մեր ուսանողությանը, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր երաժիշտներին, որոնք իմ խնդրանքը ընդունել են, ու այսօր ինձ կներեք, ես չեմ ուզում քաղաքականության մասին խոսել։ Այսօր հիմնական շրջանավարտների օրն է, որ ես նվիրել եմ։ Նրանք մեր լույսն են, մեր հույսն են, մեր ապագան են։ Նրանք մեր երկիրը կառուցողները, զարգացրողները, ամուր պահողները։ Իրանց ցավը տանեմ, իրոք ունենք լավ երիտասարդություն։ Այսօր իրանք նոր կյանք են մտնում։ Իրենց Աստված թող պահպան լինի։ Ամենակարևորը դուխից չընկնեն, լիարժեք իրենց հայրենիքում կարողանան ապրեն, ընտանիք կազմեն, զարգացնեն, ծաղկացնեն։ Ես ինչ որ պետք է, ինչ որ կապ, պատրաստ եմ իրենց աջակից լինել, օգտակար լինել։ Ես հպարտանում եմ իրենցով, իրենց ցավը տանեմ։ Իրոք նրանք մեր լույսն են, մեր հույսն են, մեր ապագան են, մեր կառուցողն են, սարքողն են, զարգացողն ու ծաղկացողն են։ Մենք պետք է պայմաններ ստեղծենք, որ նրանք չկոտրվեն, չհիասթափվեն, չընկճվեն, այն հույսով, հավատով, որ մինչև այսօր մեծացել են, կարդացել են, սովորել են, որ պետք է լավ մարդ դառնան, երկիրը շենացնեն, զարգացնեն։ Ժողովուրդ ջան, անհնարին ոչինչ չկա, ձեր ցավը տանեմ, հավատացեք։ Պետք է կարողանանք միասնական լինենք, իրար կողք կողքի կանգնած ու ամեն ինչ լավ կլինի, ոչ թե անընդհատ ատելություն, թշնամանք սերմնավորելով, իրար հետ չխոսալով, վիճելով, այլ պետք է լինի հաշտություն, համերաշխություն։ Սա է հիմնական արդյունքը մեր հաջողության, որ մենք պետք է կարողանանք հաշտություն, համերաշխություն, միասնություն, ով կարող է անել, նա պետք է անի, ձեր ցավը տանեմ։ Անհնարին ոչինչ չկա, աշխատող ժողովուրդ եմ, ես չեմ ուզում մեր երիտասարդության տրամադրությունը գցեմ, իրանց հետ ուրախ օրով, ես խոսք եմ տվել, ես խոսքի մարդ եմ, որ մեր ուսանողության օրն է, թող ամբողջ Լոռի համայնքում մեր ուսանողությունը, երիտասարդությունը ուրախանա, նոր կյանք է մտնում, որ պետք է սովորի, անցնի գործի, ընտանիք կազմի, զարգացնի ու ծաղկացնի, ու որ այս տպավորությունները փայլուն լինի, հիշողությունը փայլուն լինի։ Աստված թող պահպան լինի մեր ուսանողին, երիտասարդությանը, ցանկանանք լավ տրամադրություն, լավ օր, իրանց ցավը տանեմ, սա նվիրված է իրենց, այսօր ես չեմ ուզում իրենց տրամադրությունը գցեմ, քաղաքականությունից խոսեմ, այսօր սա նվիրում եմ մեր ուսանողին, երիտասարդ։ Աստված պահպան մեր ժողովրդին, մեր երիտասարդությանը, մեր ուսանողին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ, զգացված եմ։